ոստիկանության զորքերի հասարակական պահպանության գնդում բացվեց Արցախյան երկրորդ պատերազմում զոհված 43 հերոսի նվիրված հիշատակի անկյուն։ Նահատակներից շատերն ընկել են հայոց բերդաքաղաք Շուշիի պահպանության համար մղված մարտերում։ 43 նահատակներ, որոնք գնդի հրամանատար գնդապետ Արմեն Վարդանյանի գլխավորությամբ մինչև կյանքի վերջ պայքարեցին հանուն Շուշիի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն մեր ապրելու իրավունքի։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Շուշիի համար մարտերը համարում է հայոց պատմության երկրորդ ավարայրը, նշելով, որ բերդաքաղաքի մատույցներում հայկական կողմը հանուն հայրենիքի տվել է հարյուրավոր զոհեր։ Մեր հերոսները պայքարել են մինչև վերջին կաթիլը, մինչև վերջին հնարավորությունը, և դա Շուշիի պաշտպանությունը, չէ՞, դա Արցախի ապագայի համար պաշտպանություններ վերջի, որի արդյունքում ես հաջողվել է հետագայում կնքել զինադադար, կորցնելով Շուշին, բայց փրկել Արցախի մնացած մասը։ Արայիկ Հարությունյանը ներկաներին հիշեցնում է, որ պատերազմում հայկական կողմը կռվել է ոչ միայն Ադրբեջանի, այլև նրան աջակցող մի քանի այլ պետության դեմ։ Նման պատերազմում հաղթանակը շատ դժվար է ունենալ, բայց մենք հաղթելու ենք, որովհետև մեր ապագան երաշխավորված է լինելու, քանի որ ունենք սերունդներ, որը դաստիարակվելու է այդ մեր նահատակված հերոս տղաներով, նրանց սխրանքներով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա պատերազմում զոհված 43 ոստիկանն Արցախի նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվեցին մարտական ծառայության մեդալով, մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշաններով։ Նորայդ Շողիկյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։